Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի ազգային անվտանգության ծառայության ուղված հայտնի գրության հանրայնացումից հետո ազգային ժողովում 3 ողջ օրը կուլիսներում քննարկում էին թեման։ Արարատ Միրզոյանը Թուրքիայի գործակալ է, թե Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունն է նրան հավաքագրել այլ առիթով։ Արդյոք անհրաժեշտ է ձեռագրաբանական փորձաքննություն պարզելու, որ դա ազգային ժողովի նախագահի ձեռագիրն է, թե ոչ։ Ամեն դեպքում տհաճ էր բոլոր պատգամավորների համար, որ խորհրդարանական երկրի ղեկավարի անցյալում եղել է մի դրվակ, որի համար նա ստիպված է եղել գրավոր խոստովանություն տալ երկրի հատուկ ծառայությանը իր հայրենասիրության, նվիրվածության ու երկրին չդավաճանելու հաստատակամության մասին։ Զրուցեցինք Արարատ Միրզոյանի ընկերների հետ, որոնք ամենևին չէին զարմացել, որ նման փաստաթուղթ գոյություն ունի, քանի որ գիտեին, որ 2007 թվականին Արարատ Միրզոյանը ցեղասպանության թանգարանում աշխատանքի անցնելու համար ստիպված է եղել նման բովանդակությամբ մի թուղթ ստորագրել, իսկ թուրքական լրտես լինելու վարկածին չէին էլ ցանկանում հավատալ։ Ամեն դեպքում պետք է արձանագրենք, որ սա Արարատ Միրզոյանի կյանքում հրապարակային երկրորդ դեպքն էր, որ նա առնչվեց դավաճան բառի հետ։ Առաջին անգամ 2020 թվականի նոյեմբերի 9-ին նրան այդ բառն ասելով դաժան ծեծի ենթարկեցին, երկրորդ անգամ օրերս, հունվարի 16-ին նրան մեղադրեցին դավաճան լինելու մեջ։